Ալավերդուն օրակառույց աղբավայրը հետաքրքրել է արտասահմանցիներին։ Ասիական զարգացման բանկի և գերմանական բանկի կողմից ֆինանսավորվող աղբանության ծրագրի պատասխանատուներն իմացել են, որ Ալավերդիում տեղական նախաձեռնությամբ աղբավայր է կառուցվել և եկել են անձամբ տեսնելու այն, ինչպես նաև ծանոթանալու Ալավերդու աղբանության ընդհանուր համակարգին, որպիսի հետագայում աղբանության ազգային ռազմավարություն ստեղծեն։ Մինչ այդ նրանք շրջում են Հայաստանի մարզերում ծանոթանում ոլորտին։ We are looking at a project which is to develop a Մենք այս պահին ուսումնասիրում ենք Վանաձորի աղբանության համակարգը, բայց ուզում ենք իմանալ, թե այդ ուղղությամբ ինչ է արվում Ալավերդում։ Այստեղ մենք փորձի փոխանակում կանենք, քանի որ Ալավերդին բացառիկ բնակավայր է, որտեղ մտածում են ժամանակակից աղբանություն կազմակերպելու ուղղությամբ։ Սա շատ լավ փորձ է, և մենք այն անպայման կուսումնասիրենք։ Արտասահմանցի փորձագետն ասում է, որ ծրագիրն այժմ միայն Վանաձորում է իրականացվում, սակայն կա նաև տարածքային ծրագիր, որի շրջանակում փոքր ծրագիր կֆինանսավորվի նաև Ալավերդի քաղաքում։ Հյուրերը հանդիպեցին նաև քաղաքապետին, հետաքրքրվեցին աղբանության համակարգի կազմակերպման հարցերով, աղբանության վարձավճարների չափի ու հավաքագրման ձևերով։ Արտավազդ Վարուսյանը նշեց, որ կոստ կենցաղային թափոնների կուտակման հարցը երկար տարիներ օրակարգային խնդիր էր Ալավերդու համար։ Բավականին ջանքեր պահանջվեց, որպեսզի Ընտրի լուծումը գտնվի, իհարկե ամեն ինչ կապվում է ֆինանսական միջոցների անբավարարության հետ։ Այնուամենայնիվ, եթե կա խնդիր, որը առաջնային է համարվում, և կա ցանկություն, լուծումները թե կուզ դժվարությամբ, բայց գտնվում են, և ֆինանսավորման աղբյուրները նախ և առաջ մենք որոշեցինք ընտրել մեր հնարավորությունների մեջ, իսկ դրա համար մենք Իհարկե չենք կարող առաջին հերթին շուտ տվել բնապահպանական վճարների նպատակային օգտագործման ուղեկի համապատասխան համայնքին հատկացված սուբվենցիաներին, որ ավելի բնապահպանական նշանակությունով ծրագիր, քան աղբավայրի կառուցումն է, դժվար թե գտնես։ Այդ հարցն արդեն լուծվել է, սակայն հիմա էլ աղբավայրն արդյունավետ կառավարելու խնդիր է առաջացել, որպեսզի այն չդառնա միայն աղբի կուտակման վայր, այլ այդ աղբը նաև տեսակավորվի ու վերամշակվի, այդ կերպ աղբավայրն ավելի երկար ժամանակ կշահագործվի, իսկ դրա համար համապատասխան տեխնիկական միջոցներով հագեցած ու մասնագիտական կադրերով ապահոված կազմակերպություն է անհրաժեշտ։ Նատալիա Օսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։